Այսօր ֆակուլտետում իրականում տոն է, ամբողջ ֆակուլտետը տոնական զարդարված է ուսանողների կողմից, սկսած շենքի աստիճաններից, և տիրում է բառից բուն իմաստով սիրո և հանդուրժողականության մթնոլորտ։ Արևելագետների մեծ ընտանիքն այսօր հիշում է իր պատմությունը երախտավորներին, որոնք հիմնեցին արևելագիտական մեր դպրոցը և ապագայի ծրագրեր է գծում։ Ֆակուլտետն ընդամենը 50 տարեկան է, բայց հայ արևելագիտությունը դարավոր փորձություն է անցել։ Միացյալ Նահանգների ցեղած իր տեսաուղերձում նշեց Գուրգեն Մելիքյանը, որը վաղուց դարձել է այս ֆակուլտետի խորհրդանիշներից մեկը։ Մեր դպրոցը արևելագիտության մակրամակուր դպրոց է, ոչ միայն գիտության, այն մարդու դասերակման, հայ մարդու դասերակման։ Ակադեմիական ավանդույթներով հանդերձ, այս ֆակուլտետը կրթության նախարարի պաշտոնակատարի խոսքով միշտ ունեցել է մի առանձնահատկություն՝ ակադեմիական ազատ մշակույթ, նվազագույն վարչարարություն։ Յուրաքանչյուր նախարարությունում, յուրաքանչյուր գերատեսչությունում, առավել ևս արտաքին գործերի նախարարությունում արևելագետները մեծ ներդրում ունեն, և այս հատկություններն է, որ նրանք կարողանում են ինքնադրսևորվել նույնիսկ ոչ մասնագիտական գերատեսչություններում։ Հայ դիվանագետների 1/3-ը արևելագիտության ֆակուլտետի շրջանավարտներն են։ Այստեղ են պատրաստվում նաև պաշտպանության նախարարության թուրքագետներն ու իրանագետները։ Արևելագիտությունը, նախագահ Արմեն Սարգսյանի խոսքով, միայն ակադեմիական գիտություն չէ, նաև պետական ծառայություն է՝ անվտանգությունում, բանակում և ամենուրեք։ Նյու Յորքում ու Մոսկվայում իր հանդիպումները վկայակոչելով նախագահ Սարգսյանն ասաց, որ Հայաստանը տարածաշրջանային գիտահետազոտական կենտրոն դառնալու մեծ հնարավորություն ունի։ Նա հուսով է, որ արևելագիտության ֆակուլտետի հիման վրա կստեղծվեն մի շարք հզոր կառույցներ։ Նյու Յորքում հանդիպելով East West Institute-ի հետ, և իրենց ցանկությունը հայտնեցին, որ հաջորդ մեծ նիստը կոնֆերանս անցկացնեն այստեղ։ Երեկ ես նամակ ստացա Քրամոնտանայից, որպես նույն հետաքրքրությունը կա Հայաստանը սարքել, հիմք բազա սարքել ռեգիոնալ, այսինքն արևելագիտական կամ եվրազիական իրական, ինչպես ուզում եք դրան նայեք։ ԵՊՀ-ում այսօր աշխատանքը սկսեց հայկական արևելագիտական առաջին կոնգրեսը։ 2 օր այստեղ հայ արևելագետները 20 երկրից ժամանած գործընկերների հետ 70 հետազոտություն կներկայացնեն։ Տաթևիկ Նալբանդյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։